Նայեք, ինչ գեղեցիկ բնակարան է, 140 քառակուսի մետր, բաց գույներով, Մալականի այգու մոտ ենք, ոնց է փողոցը, Փափազյան։ Փափազյան, այո։ Տոնոսի նորակառույցն է, 5-րդ հարկ։ Շատ գեղեցիկ ամեն ինչ, գույքով տեխնիկա վաճառվում է։ Գնանք խոհանոցը նայենք։ Ի դեպ, տպավորությունն է, որ մի 170 մետրանոց բնական է։ Խոհանոցը ընդարձակ առանձին։ Լուսավոր, սա բնական քար է, սա էլ է բնական քար։ Շատ գեղեցիկ ամեն ինչ արված։ 3 ննջարան ունի լիարժեք, 3 սանհանգույցներ, պլյուս բացի 3 ննջարանը, տեսեք, աշխատասենյակ ունի, հա, հիմա սեղան բան դրված չի, բայց այստեղ պետք է կահավորվի աշխատասենյակ, Լավ աշխատասենյակ կլինի, որտեղ լուսավոր է։ Բնական լույսը կա, գիրք կարդալ, համակարգչով աշխատել, հատակներն էլ ոնց որ պարկետնի դասկա է, սանտեխնիկան գրոհե է, մի հատ Ցիանա ջան, Այս նախասրահն է, մեծ պահարան ունենք, սա լվացքասենյակն է, սանհանգույցի հետ միասին։ 499 հազար դոլար եք վճարելու, 0% միջնորդավճար, էքսկլյուզիվ բացառիկ առաջարկ է, հիշացնեմ, Արաբկիրում ենք, նայ, արի, 140 քառակուսյանոց տան մեջ ստանալ վաննա, լողախցիկ, գրոհե, թանկարժեք ամեն ինչ եւ այգին ինչ գեղեցիկ է։ Սա առաջին ննջասենյակն է, էլի մեծ պահարան, մահճակալ, տեսարան դեպի այգի։ Այն երկու ննջարաններից կա պատշգամբ, եկեք պատշգամբից ավելի լավ է ցույց տանք սկյուրիկներին, չէ՞։ Չեն հավատում, է, դա սեզոնին սկյուրիկներ են լինում։ Նայեք ինչ հոյակապ նախագիծ է։ Իսկ լավ չէր, որ ագրավը կռած, բայց Դիանա։ Նայեք ինչ, ոնց որ Ագրավին մենակ վատ թռչուն են համարում, բայց չէ։ Հա, դու սիրում ես։ Այո, ագրավը իմ թռչունն է համարվում։ Գույք տեխնիկան էլ է մնում, ոնց հասկացա։ Այո, գույք տեխնիկա է վաճառվում։ Այսինքն պատրաստ է, միանգամից կարող եք գալ ու բնակվել ու ոչ մի փոփոխություն չանել։ Ու երկու մեքենա էլ ավտոհանգրվան ունի, բայց դա գնի մեջ չի, առանձին հավելավճարով։ Եթե ցանկանաք, կարող եք ձեռք բերել։ Հիմա ցույց տանք master bedroom-ը։ Այո։ Այստեղ ամենաշատը այս closet-ն եմ հավանել, տեսեք ինչքան մեծ է։ Բավականին մեծ է, ուղղակի անձնական իրեր կա։ Սանհանգույց լոգասենյակ։ Հա, պատշգամբը միայն այն ննջարանից է։ Հա, բայց սա երկու կողմից լուսավորություն ունի, տեսեք, անդունային։ Էլի բացեմ, տեսեք, այգին, որտեղ կգնաք կզբոսնեք, հեծանիվ կքշեք, կմարզվեք, Առավոտները կվազեք։ տնային կենդանի եթե պահեք, շատ մեծ հաճույքով կզբոսնի։ Մի խոսքով գույք տեխնիկայով տեղը տեղին արված տուն է։ Մի հապաղիր, զանգահարիր։ Արի ու գնի։ Քառակուսին ինչքան է գալի, մի րոպե։ Ինձ շատ հետաքրքիր է։ 404.9, հա, բաժանում ենք 140-ի։ Նայ, 3564 դոլար։